Jesus mem nae vor men hayren akitsnere ambosh yegeliutsune imanan men gidenk oynak vor hima menk Malatya Sebastya varchakan shirjanum enk tarber khakhakan hayatsner krovner kan che bats arachina vostikannere mez ugetsun yete mi khntir linum e kayli asel haytnumen yerku tsutsararneri kam tarber khakhakan hayatsner unetsogneri arankum da shat karevor arakelutyunne vostikanutsyan Դա ոչ թե կարելի ասել բերետների առաքելությունն է, այլ հենց մեր ոստիկանների, որը իրենք լավ ապահովում են, բայց չեմ կարող ասել, որ դա տեղի ունեցավ Գյումրիում։ Շատ ցավով եմ սա ասում, շատ սակավաթիվ ուժեր էին ոստիկանական։ Եկել էին 4 տարեց քաղաքացիներ, մեր հայրենակիցները, իհարկե մեր հայրենակիցներն են։ Հիմա պատկերացրեք, եկել են հավքիչներով, նախապես պատրաստված։ Եկել են այնտեղ, որտեղ կային հազարավոր ցուցարարներ։ Եկել են այդ հավքիթներով, սկսել են հարվածել երիտասարդների։ Դրան զուգահեռ սկսել են անասելի հայհոյանքներ ներկայացնել։ Ես չեմ ուզում այդ մանրամասները ներկայացնել, որտեղ ինձ նույնիսկ թույլ էլ չեմ տա, բայց խոսքը անասելի հայհոյանքների մասին է, որը ցանկացած դրամարթու համար մի ծայրահեղ իրավիճակ է ստեղծում։ Եվ երբ ոստիկանները չեն գալիս եւ չեն կարողանում կանխել դա, տեսնելով որ մարդիկ հավքիթներով եկել են, բախումը անխուսափելի էր լինելու, բայց նույնիսկ այդ պայմաններում էլ ես հստակ ասել եմ ու կրկնում եմ, անընդունելի է ցանկացած բռնության դեպ, անընդունելի է, բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, թե ինչ վիճակի է հասցրել հասարակությանը Նիկոլ Փաշինյանը։ Ինքը ամեն ձև խրախուսել է հայհոյանքը, ինքը ամեն ձև խրախուսել է բռնությունը, ամեն ձև խրախուսել է նման տեսակ վարքագիծը, որը ես շատ ցավով եմ ասում։ Եվ այսօր տղաները ի պատիվ իրենց ինքնակամ են ներկայացել, դեպքի ժամանակ էլ իրենք հարևաններից, այսինքն մարդկանց, որոնք ներկա են եղել այդ իրավիճակի, ներողություն են խնդրել։ Եվ ամենակարևորը, երբ այդպես թմբկարում են իբր խուլիգանական վարքագիծ, մի հարց չի առաջանում, այդ նույն տեսանյութը ես էլ եմ տեսել, ինչի է այդ մեքենան կանգնում։ Գիտեք ինչի է կանգնում, որովհետև հավքիթներով հարվածել են, վնասել են նույնիսկ մեքենան, որտեղ այլ բաներով էլ են հարվածել։ Եթե տղաները դուրս էին եկել ասելու համար, արդյոք սա ընդունելի վարքագիծ է։ Բայց մեր տարեց հայրենակիցները, որոնք ստիպված եմ ասել, որպես սադրիչ այս իշխանությունները նույնիսկ իրենց են օգտագործում, որպես գործիք են օգտագործվել այս իշխանությունների կողմից, սա մեծ ցավով եմ ասում, ես նորից եմ ասում, անկախ քաղաքական հայացներից բոլորն էլ մեր քույրերը, եղբայրներն են, տատիկ պապիկներն են, կարելի ասել ժողովրդական լեզվով ասած ղուրբան իրանց, բայց չի կարելի նման կերպ այդ սադրանքներին տրվել, գործիքի վերածվել։ Լա պարոն Վարդևանյան, ինչ պետք է անել, որ չտրվել, հա, սադրանքներին։ Ոստիկանությունը պետք է արձագանքեր, ոստիկանությունը պետք է արձագանքեր, անմիջապես այս հարցը լուծեր, բայց չի արել։ Օրինակ այսօր առավոտյան տեսանք հա, որ Անդրանիկի արձանի հարևանությամբ գնել է Սարգսյանը, այդ ինքը բավական ակտիվիստ, եկավ եւ սադրեց, հա, ցուցարարներին, ոստիկանությունը այդ պահին ճիշտ գործողություն ցույց տվեց, թե ոչ։ Ես իդեպ այդ դեպքին ծանոթ չեմ, բարև ձեզ։ Ես այդ դեպքին այդքան էլ ծանոթ չեմ, բայց տեսեք երևույթը։ Ես եթե գիտեմ, որ օրինակ դիմացի մայթին հավաքված են մարդիկ այլ քաղաքական հայացների, ես արդյոք կհորդորեմ իմ հայրենակիցներին գնալ այնտեղ։ Չեմ անի, չէ, որտեղ ես հասկանում եմ, միշտ էլ լինում են, չէ, տարբեր քաղաքական հայացներով մարդիկ։ Հələ պատկերացրեք, տարբեր քաղաքական հայացներին էլ ավելացրեք սադրանքները իշխանական, կստանանք այն պատկերը, որը ստացել են։ Սա մեծ ցավով եմ ասում, բայց նորից, մենք վերջ ենք տալու սևերի ու սպիտակների բաժանմանը, մենք վերջ ենք տալու այս պառակտմանը, մենք ունենալու ենք ազգային միասնություն և վերջ։